40,000 դրամանոց եղունգներ։ Մտածում էիք 17,000 դրամն էր թանկ, բա հիմա 40-ի դեպքում ինչ եք ասելու։ 24 օրվա օմբրե եղունգներից հրաժեշտ տվեցի և շատ շնորհակալ եմ նախկին մատնահարդար Բելլային։ Եվ այս անգամ սպասարկվել եմ այլ մատնահարդարի մոտ։ Գիտեք, բոլորդ ամեն ամիս նոր մատնահարդար են փորձում որպես beauty blogger, և կոնկրետ այս մատնահարդարը ունի 11 տարվա փորձ։ Պատահական էի ծանոթացել իր հետ և նա էլ ինձ շեշտեց քանի անգամ, որ ինքը լավագույններից է շուկայում։ Դուր է գալիս, որ մատնահարդարը առհասարակ շատ վստահ է լինում իր գործին։ Նրան ասել էի, որ այս անգամ ուզում եմ French 3D դիզայնով, ցույց տվեցի այն, ինչ որ ես ուզում եմ, հիմա կտեսնեք հաջորդ կադրում, որը հենց այս դիզայնն էր, սա տեսել էի մի մատնահարդարի էջում TikTok-ում, ու արդեն անցանք աշխատանքի, ինչպես գիտեք, մանրամասն մանրակրկիտ, իդեալական ձեր սիրած բառով ասեմ, չիստկան, չիստկա շատ կարևոր է, նորություն չի ձեր համար, ամրեցում գելով, ինչպես միշտ իմ դեպքում, և ահա վերջնարդյունքը, չեմ հավատում, որ ես French եմ արել, էն էլ 3D դիզայնով։ Ստանդարտ basic bitch կաթնագույն պաստելային երանգը ես վերջապես փոխարինեցի French-ով։ Մատնահարդարին նշել եմ և ուզում եմ դուք գուշակեք ինչ արժեր այս եղունգները, չէ, 40,000 դրամ չէր։